Շարունակվում է կենտրոնի առավոտեսվելի հեռուստադիտողներ, հունիսի 13-ին ժամը 18:30-ին Գաֆեշյան արվեստի կենտրոնի արձիվ սրահում կկայանա լոնդոնաբնակ արվեստագետ Գեորգի Յուֆսի դարպասը ցուցադրության հանդիսավոր բացումը։ Ցուցադրության և կենտրոնի կրթական ծրագրերի մասին կզրուցենք մեր հյուրերի հետ։ Ցուցադրության համադրող Էլեն Նաշիկյան, կրթության գծով տնորեն Ելիզավետա Շիրինյան, ցուցադրությունների գծով տնորեն Արմեն Եսայան։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Բարի առավոտ։ Լավ եք։ Շատ լավ։ Փորձում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Դուք նաև գնահատում էիք մեր տաղավարը եւ հավանել էիք, մենք էլ հպարտ նստած էինք դրանով։ Ես ուզում եմ իմանալ, որ այսքան հարցնել ես կրթական ծրագիրը առաջին անգամ է, որ լինելու է մեզ մոտ։ Դե նախ մեր Գաֆեշյան արվեստի կենտրոնի կրթական ծրագրերը կառուցվում են ցուցադրությունների շուրջ ու մինչ կրթական ծրագրին անդրադառնալը բուն ցուցադրության մասին մի քիչ խոսենք։ Նախ շնորհակալություն մեզ հրավիրելու համար։ Սա Գաֆեշյան արվեստի կենտրոնի 2024 թվականի առաջին ցուցադրությունն է։ Մենք իրականում միշտ ավելի շուտ ենք սկսում մեր ծրագրերը, այս տարի այդպես ստացվեց Վենետիկի արվեստի բիենալեի պատճառով, որի նաև կազմակերպիչն ու գլխավոր հովանավորն է Գաֆեշյան արվեստի կենտրոնը այս տարի, Հայաստանի ազգային տաղավարի մասն է խոսքը, բայց անդրադառնալով այս ավելի կոնկրետ մեր ցուցադրությունը, Էլենի հետ ծանոթացել ենք շուրջ 2 տարի առաջ եւ այն ժամանակ արդեն կար գաղափարը հենց Գեորգի Յուֆսի ցուցադրությունը կազմակերպելու Գաֆեշյան արվեստի կենտրոնում, որովհետեւ դա այն արվեստագետներից է, ում հետ Էլենան շատ արդեն երկար տարիներ աշխատում է, երևի ինքը ավելի մանրամասն դրա մասին կպատմի, ու արդեն այս 2 տարվա ընթացքում հանգեցինք հենց այս շարքը ցուցադրելու գաղափարին, որը ավելի այսպես առարկայական դարձավ անցյալ տարի։ Մենք միշտ մեր ծրագրերը մոտ 2-3 տարով են կազմում Գաֆեշյան արվեստի կենտրոնում, եւ երբ 2024 թվականի մասով արդեն վերջնականացնում էինք, շատ կարևորեցինք նման համագործակցությունը, որովհետեւ ելնելով մեր առաքելությունից, իսկ Գաֆեշյան արվեստի կենտրոնը միշտ փորձում է ցուցադրել հայ մշակույթի լավագույնը և համաշխարհային մշակույթի լավագույնը հենց Հայաստանում, այսպես մեզ համար կարևոր է և միջազգային համագործակցությունները ոչ միայն համադրողների, այլև տարբեր ինստիտուցիաների, արվեստագետների, կոլեկցիոներների հետ, և շատ ուրախ ենք, որ Էլեն Նաշիկյանի հետ կարողացանք այս նախագիծը հիմա բերել Հայաստան, և Գեորգի Յուֆսը առաջին անգամ է Հայաստանում ցուցադրվում, Լոնդոնում է բնակվում, արմատներով ռուս արվեստագետ է, բայց արդեն այդ սահմանները լրիվ վերացել են այսօրվա դրությամբ, եւ այսպես միջազգային մակարդակի շատ յուրօրինակ ստեղծագործող է, եւ աբստրակտ արվեստի նաեւ մեջ նա նոր խոսք ասող արվեստագետ է, ինձ թվում է ավելի երևի մանրամասն նույն ելենակ կարողանա պատմել։ Առաջին շնորհակալություն, որ մեզ կանչել եք։ Երկրորդը կարող եմ մի քիչ ռուսերեն ասել, պատմել ավելի, որ կարողանամ больше рассказать про проект. Почему Георгий Юфс? Во-первых, это мой тоже первый проект в Армении как куратора. И есть Урахом и Верджаником, что мы представляемся на одной из самых главных площадок Армении, Гафеджан музей. Потому что для нас было важно привести проект и показать максимальному количеству людей. Почему это так важно? Первое, потому что это очень современная такая живопись, которую мы показывали по всему миру, но никогда не привозили в Армению, потому что Георгий Юфс некий такой художник, который создал новый почерк, новую живопись, и использовал ультрафиолет, и сам создает краски, и показывает что-то на холсте, что не было сказано или показано до него. И третье, конечно, что вот этот проект «Гейт», «Врата», который мы привезли сюда, он не был нигде показан и впервые будет продемонстрирован здесь, в Армении. Я рада, что самое большое и первые люди, которые увидят, это будут зрители Гафеджан музеем и Еревана. Почему «Гейт», «Врата» настолько важно? Потому что это имеет непосредственное отношение с нашим временем. Художник создавал эти картины в 2020-2021 году. В то время, когда был локдаун, когда весь мир не знал, куда мы движемся и что с нами будет. И в этот момент он создает эту серию, которая означает переходный период.
и переходный период не только для определенной нации, но и для всего человечества, потому что мы все оказались в этой ситуации, когда мы не знали, что нас ждет. И поэтому вот, вот вы сейчас увидите, кстати, вы видите, то есть на экранах эти работы. Что еще очень важно отметить в его живописи, что из-за того, что у художника два образования, по первому образованию он геолог, а по второму профессиональный художник, он говорит о природе, о человеке, о метафизике бытия и использует, сам создает краски и использует в своих красках UV-пигменты. UV-пигмент, ультрафиолет, он есть в Солнце, в Солнечной системе. И он говорит, то, что днем на моих работах вы не увидите, то под определенным светом из-за этих вот специальных красок, которые он создает сам, вы увидите это, когда настанет ночь. Այսինքն կարելի ասել երկու ցուցադրությունը միաժամանակ լինելու, այսինքն դուք մի սրահում եք, որտեղ տարբեր լույսի ներքո եք տեսնելու աշխատանքները, եւ սա նաեւ այցելուի համար յուրահատուկ մշակութային փորձառություն է, որովհետեւ ինչ է թանգարանը տալիս եւ կամ այլ արվեստային ինստիտուցիան, դա հենց այդ փորձառությունն է, որը այցելուի մեջ, դիտողի մեջ հարցեր կարող է առաջացնել, ապրումներ, որոշակի շերտեր բացահայտելիս, աբստրակտ արվեստը հենց այդ շերտերը բացահայտելու մասին է, ինչպես վերացարկվել, ինչպես այդ վերացարկված իրականության մեջ լինել, արդյոք հնարավոր է ընդհանրապես առարկայական աշխարհից կտրվել եւ փորձել չփորձել գտնել չոր ծանոթ ֆորմաներ, այլ հասկանալ, ինչ ասել է թե աբստրակտ մեծ հաշվով։ Այո, մենք խոսում ենք այն մասին, բացի ցուցադրությունից, որ կա այնտեղ կրթական ծրագիր։ Ինչ է, մենք հենց այս նկարների կամ նկարների յուրօրինակության ու առանձնահատկության թեմային ենք անդրադառնալու, որն է կրթական հատվածը։ Նախ պիտի ասեմ, որ առհասարակ այս ամառը շատ ակտիվ է մեզ մոտ լինելու։ Այս ամիս երկու նոր կրթական ծրագիր է մեկնարկելու։ Առաջինի մասին երևի չխոսեմ, որ չշեղվենք, կենտրոնանանք ավելի հենց դարպասներ, Գեորգի Յուվսի դարպասներ ցուցադրության վրա, 6 տարեկանից բարձր բոլոր մասնակիցները եւ ընտանիքները իհարկե կարող են միանալ։ Այ որպեսի դիտողը այդ пассив վիճակից անցնի ավելի ակտիվ վիճակի մաս կազմի, այն դառնա ցուցադրությունը դառնա ավելի հասանելի, ավելի ինտերակտիվ, մենք կազմակերպում ենք կրթական ծրագրեր։ Այն կոչվի լուսավորելով վերացական, եւ այստեղ լուսավորել բառը թե ուղակի թե փոխաբերական իմաստով է։ 100 տարի, 1 դարից ավել է արդեն, որ վերացական արվեստը գոյություն ունի, բայց երբեմն շատ հարցականի տակ է այն դրվում, ինչ է սա, խզբզոց է դա արդյոք, եւ մենք ուզում ենք շեշտադրումը դնել մի կողմից, այո, Արմենի ասած, մենք էլ երկու մոտեցում կունենանք կրթական ծրագրի իմաստ առումով, մի մասը կխոսենք հենց ինչ է վերացական արվեստը, արդյոք դա լուրջ արվեստ է, ինչ է այն, եւ չնայած որ դա վաղուց արդեն հաստատված փաստ է, եւ երկրորդ կողմն էլ ավելի գիտական այդ UV պիգմենտի մասին կխոսենք եւ կօգտագործենք մեր կրթական ծրագրի ստեղծագործական մասում հատուկ ներկեր, որոնք յուրահատուկ այդ UV լուսավորության տակ կփոփոխվեն։ Ես իրականում չեմ ուզում շատ, այսպես ասած, սպոյլ անել, բայց ուզում ենք, որ ամառը վերջապես, որ երեխաները եւ մեծերը, որ կգան մեզ մոտ, նաեւ հաճույք ստանան, ավելի մի քիչ զվարճալի այդ էֆեկտ, այդ հրաշքը, չէ՞, որ տեղի է ունենում, զգան իրենց ստեղծած աշխատանքները, զգան ինչպես են փոփոխվում տարբեր լույսերի ներքո, հաստատ լավ է լինելու, հետաքրքիր ծրագիր է լինելու։ Այսինքն ներվելու է իրենց, այնպես ներկել նկարել։ Այո, մենք ինքներս փորձելու ենք անցնել այդ բոլոր փուլերով, ինչը ինչով անցել է Գեորգի Յուվսը, Միչայլոց այս ծրագիրը այդպես նաև որոշակի նման է այն կրթական ծրագրին, Ելենանից կարծում եմ երկրորդի, որոնք իրենք արդեն կիրառել են Գեորգի Յուվսի այլ ցուցադրությունների ժամանակ, բայց մենք մի քիչ փոփոխություն իհարկե կանենք և չենք կրկնվի ուղղակի այդպես։ Այսինքն մենք լույսային էֆեկտերով ստանալու ենք այն մթությունը, այն գիշերային վիճակը, որտեղ որ մենք կարող ենք նաև հասկանալ, թե տվյալ նկարածերը ինչ տպավորություն է թողնում գիշերը, ինչ գույների մեջ է։ Իրանք օգտագործելու են краски с UV пигментами. Это определённые краски. Просто это масляные краски, я ещё где мы երեխաները օգտագործելու են масляные краски или другие. Гуашь, акрил, акрил. Да, но тоже с UV пигментами. И этот UV пигмент как раз и даёт
двойную картинку одной картинки. Два лица, как говорит художник, у моих картин есть два лица. Երկու երեսուն է իր նկարները. Երկու երեսան է, էլի։ Երկու երեսան։ Բայց լավ իմաստով։ Բայց լավ իմաստով։ Այո, եւ ասում է, որ ինքը ինչ գեոլոգիայով в науке он не смог հարցեր կան, որ человечество ищет в науке, բայց մենք հələ չունենք պատասխանները այդ հարցերի, ինքը իր արվեստով пытается найти։ Բայց մենակ նայեցի, թե արդեն գտել եմ։ Այդ դա դուք պետք է հասկանաք, որովհետև абстракция, почему я люблю абстракцию, почему именно Георгий Юфс, я очень хотел показать в Армении и вот делать этот большой проект с Гафиджаном, потому что абстракция, на мой взгляд, это, несмотря на то, что обыватель думает, что это самая легкая форма живописи или искусства, на самом деле это самое сложное, и в ней нет границ. Почему? Потому что каждый человек найдет в абстракции то, что есть внутри нас. Это отражение нас самих. Поэтому абстракция, на мой взгляд, это самое интересное, самое сложное и при этом самое богатое в понимании искусства. Մեկ օր է լինել ցուցահանդեսը։ Ցուցադրությունը տևել է մինչև հոկտեմբերի 6-ը, ամսի 13-ին երեկոյան այդ հատուկ բացումն է լինելու, որը հրավիրա տոմսերով է թանգարանի անդամների համար եւ մեր այլ արվեստագիտական մեր համայնքի համար, բայց վաղվանից արդեն հանրության համար ազատ մուտքով գործելու է մինչև հոկտեմբերի 6-ը, առավոտյան 10-ից 2-ը, յուրաքանչյուր շաբաթ կիրակի Գավիշչյան արվեստի կենտրոնի արխիվ սրահում։ Ինձ թվում է սա շատ նաև հետաքրքիր կլինի համեմատական իմաստով, որովհետև 2018 թվականին մենք Գավիշչյան արվեստի կենտրոնում այսպես խմբային ցուցադրություն արեցինք 11-եր կոչում, որտեղ տեղացի հայ արվեստագետներին էինք ներկայացնում, միայն աբստրակցիոնիստերին։ Իհարկե դժվար է ամբողջ դաշտը ներառել, այսինքն այնպես չէ, որ հենց այդ 11-ն են, շատ-շատ են հայ աբստրակցիոնիստները, եւ ինձ թվում է յուրահատուկ կլինի նաեւ հենց արվեստագետների համար տեսնել Գեորգի Յուֆսի ստեղծած աշխատանքները եւ նաեւ այն այցելուների համար, ովքեր օրինակի համար ծանոթ են տեղական աբստրակտ արվեստի պատմությանը, դաշտին, գիտեն ինչպիսի արվեստագետներ կան եւ բարբերաբար նման ցուցադրություններ լինում են եւ կհամեմատեն եւ որոշակի այդ տարբերությունը մոտեցումները կգտնեն եւ կբացահայտեն նույն ինչպես Ելենան նշեց այդ որ սահման չկա, այսինքն այդ սահմանների անսահմանությունը, եթե կարելի է այդպես ասել։ Ու ես կուզենայի ասել, որ вы должны понимать, что это результат, вот то, что вы увидите, это результат более 50 лет творчества. Художнику практически 70 лет, и он начал писать 17 лет. И у меня картин 14 старей ашхату, мен у ира ашхатанка 14 старей арач, у хима абсолютно тарбере. Но при этом ов тесну майра ашхатанка хима, мы тацме его шат джахел на кариче. Батинка практически 70 лет ему. И это результат 50-летнего творческого, нелегкого, очень интересного пути художника. У Иркирарас техникан էլ յուրահատուկ է, այսինքն զուտ վիզուալի մաստով չէ առանձնանում արվեստագետը, այլև այն միջոցները, որ նա օգտագործում, այսինքն նույն ներկերը, որ ինքնուրույն է ստանում, չի օգտագործում վրցիններ կամ այլ, այսպես ասած, ավանդական տեխնիկաներ կտավի այդ աշխատելու։ Դա իհարկե ամեն արվեստագետի գաղտնիքներ ունի, բայց ստեղծագործությունը շատ շերտերի իմաստով, այսպես տերմին կա պաստոզային նույնիսկ, չէ՞, շատ ավելի հասկացած քանդակային շերտավորում ունեն իրենց մեջ եւ այդ ներկերն էլ գիտեմ տարիներով չորանում են նույնիսկ, այսպես շատ շերտեր են լինում իրենց մեջ։ Հիմա նույն այս աշխատանքները, որ տեղափոխվել են այստեղ արտերկրից, նրանց փաթեթավորումներ նույնիսկ այնպիսին էր, այսպես մանրամասներ պատմեմ, որ հանկարծ չկպնի, այսինքն փաթեթավորումը չդիպչի արտակին հատվածին կտավի շերտին, որովհետև աշխատանքներից մեկը օրինակ լրիվ թարմ այսպես վիճակում է հասել։ Հաճա սկսել է այդ աշխատանքը 2020 թվում։ Но из-за того, что огромное количество слоев и то, что и дает вот этот эффект, его технику гениальную в конце мы получаем и видим ее, но это более 4 лет работы над одной работой.
ու միջև հիմա 2024 թիվն է, նոր բերել ենք աշխատանքները ու ոնց ասեց Արմենը, հլը բոլորը չեն էլ չորացել։ Բայց այդ նկարը ավարտված է, որ վերելիք թե։ Ավարտված է, նկարը ավարտվել է։ Բայց կան տեխնոլոգիաներ, որ տենց էլ չեն էլ չորանում, իրենք միշտ… Դե հիմա մեր հույսը… Մեր հույսը ստե չորացնում։ Կաֆեսյան արվեստի կենտրոնի արվեստը արտիվ սրահում, այդ մեր ռեժիմի արդյունքով, այսօր մի քանի ամիս ինքը կմնա այդտեղ նույն ջերմաստիճան ներքով, վերադարձնելուց արդեն շատ ավելի չոր կլինեն։ Եվ մեկ էլ художник имеет концепцию, почему он не использует никакие кисти, не использует никакие художники. Ա, ինչո՞վ է նկարում, հա։ Ինքը չի կպնում խոլստին։ Да, он не трогает холст, он считает, что у красок есть своя идея, есть свой месседж, который они должны донести, а он просто проводник, который должен помочь этим краскам рассказать историю. И вот дук теснек иря амен сериан, дук хасканек ур амен сериан уни история. И вот эта история гейт-врата, она как раз про то, что мы живем сейчас. Поэтому это важно увидеть и важно прочувствовать. И не пытайтесь найти, как говорил Армен, не пытайтесь найти объекты в этой живописи. Пытайтесь просто почувствовать ее и найти что-то, что… Ну вот он каким-то образом… Ну он наносит. But он не трогает, он не использует никакие художественные ни кисти, никаких художественных… Վրցնահարված ասվածը, այսպես շատ պարզ մասնագիտական տերմին է, վրցնահարված չեք տեսնի, որովհետև վրցնահարվածը կարելի է նկատել, որովհետև որ մոտիկից նայում եք յուղաներկ աշխատանքներին, այդ վրցնի գիծը երևում է, եւ իհարկե կան շատ նուրբ աշխատող արվեստագետներ, որ շատ դժվար է նկատել այդ գիծը կամ ընդհանրապես չի երևում, որովհետև հատուկ ներկեր են օգտագործում, տեխնիկաներ կան, թափանցիկ ներկերը, որոնք ավելի այսպես օթային էֆեկտ են տալիս, չխորանալով հանդերձ, բայց այս աշխատանքների մեջ զգում ես, որ ներկերը կարծես ծորացել են ավելի շուտ, քան քսվել են, այսինքն այդ անցումները, այդ նրանց ոնց ասեմ օրգանիկ դինամիկան հենց ներքի ապրած կյանքը կտավի վրա երևում է, եթե կարելի է այսպես ձևակերպել։ Շատ հետաքրքիր է, իրենի հեռուստադիտողներին թվում է, քանի որ մենք այն զարմացած լսում ենք ու խոսում ենք նոր տեխնոլոգիաների մասին, ոնց հասկացա մեզ մոտ համ իրականության մեջ չեն օգտագործվել այս տեխնոլոգիայով երևի ցուցադրություններ կամ էլ կան չգիտենք։ Այն այսինքն լուսային իմաստով ես նման բան Հայաստանում չեմ տեսել, գուցե եղել են, այսինքն լույսի փոփոխության, որովհետև սրահում հիմա մենք այդ հատուկ ռեժիմն է ստեղծված, որ լույսը փոփոխվում է պարբերաբար եւ այցելուն հնարավորություն է ստանում երկու ձևով էլ տեսնել կտավները եւ իհարկե կրթական ծրագրի միջոցով նաեւ ավելի խորությամբ կբացահայտվի այդ ամենը, այնպես որ վաղվանից սկսած հունիսի 14-ից մինչեւ հոկտեմբերի 6-ը արտիվ սրահը բաց է եւ նաեւ կարող եք զանգահարել մեր կենտրոն 54-19-32 համարով զանգահարել, գրանցվել, մասնակցել նաեւ կրթական ծրագրին։ Բայց ցուցադրության համար պետք նայելու համար պետք չի զանգել։ Ուրբաթ շաբաթ կիրակի օրերի, երբ թանգարանն է բացի, առավոտյան 10-ից 3-ան 8-ը կարող են միշտ գալ, դիտել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, իրենի հեռուստադիտողներ պարզապես պետք է գնալ տեսնել, փորձեց հիմա մեր յուրը ավելի հետաքրքիր ներկայացնել, ինչ տեխնոլոգիա է, ինչ պետք է հասկանալ այդ կտավներից։ Մենք մնում ենք միայն գնալ, զգալ, թողնել այդ տպավորությունները գեղեցիկ մեր ներսում, հավատացնում եմ, այդ բանը չհասկանաք, հետո մի բան հաստատ կհասկանաք։ Ուղղակի պետք է թողնել ձեր գիտակցության մեջ, ինքն իր գործը կանի, ոնց ասում են։ Շնորհակալություն, որ մեզ հյուրն էիք։ Ձեզ շնորհակալություն։ Դուք շատ ոգևորված եք պատմում այդ մասին, զգում եմ ձեր էմոցիոնալ, հա, այդ նվիրումը այս գործին ու այն ամեն ինչ արել եք, որպեսզի Հայաստանում մենք էլ կարողանանք առիթ ունենալ տեսնելու, դե ապրեք։ Ես շատ ուրախ եմ, որ դուք առաջինն եք լինելու, որ հայաստանցիները որ տեսնելու են այս սերիան աշխատանքի։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։